Բաքվի բռնապետի Քարոշչամեկենյան այս ամենայնի նախապատրաստել էր մեր դրոշը ծածանվում է Իրավանում քարոշչական գործողությունը, որը հետապնդում էր երկու նպատակ. Նախ, այժմել ընթացող պատերազմի հոգեբանական բաղադրիչում ճնշել մեզ, և երկրորդը՝ իբր բարձրացնել բարբարոսների ոգին, միևնույն ժամանակ ապահովելով Բաքվի բռնապետի կերպարի հերթական հերոսացումը սեփական հասարակության աչքերում։ Տելեգրամի իրալիքում գրել է իրանագետ Վարդան Ոսկանյանը, անդրադառնալով ծանրամարտի առաջնության բացման ժամանակ Ադրբեջանի դրոշն այրելու գործ ողջանը։ Մենք ենք ու հա Ավստրիան։ Նասականի ստեղծագործության այս խոսքերը հատկապես հանրամատչելի դարձած հայտնի ֆիլմի հրճակավոր դերասանի կատարմամբ կարող են ինչ-որ առումով բնորոշել միջազգային հանրության մեր պատկերավոր ընկալումը, այսինքն միջազգային հանրությունը արևմուտքն է, չնայած Ավստրիայի անունը գերմաներենից թարգմանաբար նշանակում է արևելյան կայսրություն, բայց սա զուտ փոքրինչ գեղարվեստական նախաբանի փոխարեն։ Իսկ իրականում մենք հաճախ այնքան ենք տարվում մենք եւ միջազգային հանրություն արմատավորված կարծրատիպով, որ մոռանում ենք թե Աշնայինը ոչ թե դա է, այլ մենք ու թշնամին։ Ըստ այդմ, դիցուկ թշնամու խորհրդանիշ լաթի կտորի այրումը նույնպես դիտարկվում է գրեթե միայն մենք, միջազգային հանրություն հարցացույցի շրջանակներում, մոռանալով մենք թշնամի հարթությունը, իսկ սա արդեն շատ ավելի ուշագրավ է։ Բանն այն է, որ Բաքվի բռնապետի քարոշչամեքենան ըստ ամենայնի նախապատրաստել էր մեր դրոշը ծածանվում է Իրավանում քարոշչական գործողություն, որը հետապնդում էր երկու նպատակ. Նախ, այժմել ընթացող պատերազմի հոգեբանական բաղադրիչում ճնշել մեզ, և երկրորդը՝ իբր բարձրացնել բարբարոսների ոգին, և նույն ժամանակ ապահովելով Բաքվի բռնապետի կերպարի հերթական հերոսացումը սեփական հասարակության աչքերում։ Հիբրիդային պատերազմներին բնորոշ այս ծրագրված գործողության մեկնարկի առաջին նշանները երևացին Բաքվի բռնապետի որոշ քարոշչամիջոցներում՝ Երևանի մարզահամերգային համալիրում բացման արարողության ընթացքում թշնամական լաթի կտորի հայտնվելուց անմիջապես հետո։ Գործողությունը, սակայն, տապալվեց թշնամական խորհրդանիշ լաթի կտորի այրմամբ, որն արնվազն հարցականներին մի փունջի հայտ բերեց Բաքվի բարբարոսական վարչախմբի կողմից միահեծան կառավարվող սեփական հասարակության ուղեղներում, որոնցից ամենակարևորն ըստ իս այս մեկն է, իսկ արդյոք չեն խափում մեզ պնդելով, որ հայերն այլևս հանձնվել են և Բաքվի բռնապետը կարող է նրանց հետ վարվել ինչպես կամենա, գրել է նա։ Հիշեցնենք, որ Արամ Նիկոլյանը առաջնության բացման արարողության ժամանակ անակնկալ կերպով դեպի բեմ է վազել և այդ երկրի դրոշը խորհրդանշական կերպով ներկայացնող աղջիկա ձեռքից վերցնելով այրել բեմում։ Մեդիալաբի հարցերին պատասխանել է ռազմական փորձագետ Հայկ Նահապետյանը։ Պարոն Նահապետյան, առողջապահության նախարարությունն առաջարկում է վերանայել Զենքի տիրապետման ուղղություն դոտող հիվանդությունների և ֆիզիկական թերությունների ցանկը հաստատելու մասին որոշումը։ Ինչպես է գնահատում այս առաջարկը, համացանցում այն արդեն հասցրել է բուրըն արձագանք ստանալ։ Այստեղ ճիշտ կլինի մասնագիտական գնահատական տալ, ընդ որում երկու ոլորտի մասնագետներ պետք է խոսեն՝ բժիշկներն ու զինվորականները, ցանկացած այլ գնահատական սուբյեկտիվ է, կողմնակալ, միգուցե նաև սխալական։ Այստեղ պետք է լինի զուտ մասնագիտական խոսակցություն, այսինքն հիմնավորումները պետք է լինեն հստակ։ Ինչու տվյալ մարդը չի կարող այս կամ այն զենքը կրել։ Ավելին ասեմ, այս հարցը նեղ մասնագիտական է, զինվորական լինելով հանդերձ հարցի վերաբերյալ կարող է տեսակետ հայտնել, օրինակ, սպառազինության ոլորտի մասնագետը, բժիշկ լինելով հանդերձ պետք է լինել ենթադրենք թերապևտիկ մասնագետ, ընդհանուր բոլոր ուղղություններով իրենց գնահատականները պետք է հիմք ընդունեն։ Այլ բան է, որ հաշվի առնելով այն իրողությունները, որի մեջ ապրում ենք վերջին 4-5 տարիներին, ժողովրդի մոտ կա արդարացի ու հիմնավոր անվստահություն օրվա իշխանությունների, պետական ինստիտուտների, դրանց ղեկավարների ու անդամների նկատմամբ։ Այս իրողությունը կա, այսինքն եթե իրենք նույնիսկ ամենալավ առաջարկով էլ հանդես գան, ժողովրդի մոտ կա անվստահություն, բայց ես կարծում եմ, որ սա այն եզակի ոլորտներից է, որտեղ մասնագետները պետք է խոսեն։ Բայց պետք է նայել բազմաթիվ երկրների փորձը, որոնք այս ամենով անցել են, իսկ այդպիսի երկրները տասնյակներ են, եթե ոչ ավելի, օրինակ, ԱՄՆ-ն հրաշալի փորձ ունի։ Այս երկրներում բաներ կան, որ մենք իսկապես պետք է ուսումնասիրենք, սովորենք ու կիրառենք։ Այս հարցում կարող են օգնել նաև լրագրողները, որ ձեռքների տակ ունենակ այդ երկրների անցած պրակտիկան այս ոլորտում։ Հաշվի առնելով վերջին դեպքերը, որոնք տեղի են ունենում Սյունիքի մարզում, երբ մարզ մտած ադրբեջանցիներին հայտնաբերում են գյուղացիներ, տեղ գյուղի ողբերգական ելքով բախումը, ձեր դիտարկմամբ Հայաստանն այսօր անվտանգային առումով ինչ մակարդակում է գտնվում, պատկան մարմինները որքանով են պատշաճ կատարում իրենց աշխատանքը։ Ես մի մեջ բերում անեմ Փաշինյանի հայտարարություններից, երբ Գերմանիայում նրան հարց տվեցին անվտանգության հետ կապված, նա ասաց. «Մենք չենք կարող երաշխավորել անվտանգությունը»։ Այսինքն, երկրի անվտանգության թիվ 1 պատասխանատու անձը խոստովանում է, որ մենք ունենք լրջագույն սպառնալիքներ, մարտահրավերներ, որոնք չենք կարող ոչ դիմագրավել, ոչ չեզոքացնել, իսկ այդ մարտահրավերներն առաջին հերթին գալիս են մեր հարևան Ադրբեջանից»։
Բնականաբար պետական ինստիտուտներն իրենց բարձրության վրա չեն։ Նկատի ունեմ ԱԱԾ-ի սահմանապահ ստորաբաժանումները բանակը։ Վերջին դեպքը տեղյուղում դրա լավ ապացույցներ։ Այդ ադրբեջանցի երկու զինծառայողի սահմանահատման նպատակի վերաբերյալ տարբեր վարկածներ կարող են լինել, բայց ինձ համար փաստ է, որ այդ երկուսն անարգել կարողացել են պետական սահման անցնել, ընդ որում սահման, որտեղ ուժեղացված պահպանություն ու հսկողություն է։ Իսկ տեղյուղի հետ կապված զարգացումները, որ արդեն իմ ոլորտն է, ես ամբողջ պատասխանատվությունը դնում եմ Փաշինյանի ու իր վարչակազմի վրա։ Այդտեղ նվազագույնը բաց թողում, իսկ առավելագույնը միտում կար, որովհետև մի քանի հարցերի պատասխաններ հուշում են, որ հայկական կողմից եղել է ոչ պրոֆեսիոնալ մոտեցում գործին, որոնց վերաբերյալ երեք խոսեց Գերագույն շտաբի պետը։ Նա ուղղակի ասաց, որ մենք մեղավոր չենք։ Իմ գնահատականը հետևյալն է. Եթե Ադրբեջանը մարտի 30-ից սկսել է ինժեներական աշխատանքներ կատարել մի տարածքում, որի նկատմամբ Հայաստանը հավակնություններ չի ցուցաբերում, որպես իր տարածք, այսինքն թույլ է տվել, որ այդ աշխատանքները կատարվեն, նշանակում է, որ Ադրբեջանի տարածք է, ինչուցե Եվրամիության կողմից Փաշինյանին ցույց տրված քարտեզներով։ Արձագանքենք, որ ադրբեջանցիները մոտ 10 հենակետ են դնում զինված ուժերի ոչ սահմանապահ զորքերի, 12 օր աշխատում են, հայկական կողմը հանկարծ որոշում է, որ ինժեներական աշխատանքներ պետք է կատարի Ադրբեջանի դրված դիրքից 150-ից 200 ուղիղ գծով հեռավորության վրա, նման բաներ սովորաբար չեն արվում։ Այդ կարճ միջդիրքային հեռավորությունը հղի է ցանկացած պահի երկու կողմից սադրանքներով։ Վերջնարդյունքում մենք ունեցանք այն, որ հայկական կողմի հետ բանակցության եկած ադրբեջանական կողմը հայկական տարածքում հայ զինծառայողների մոտ զոհվում է։ Հիմա սադրանքը ում կողմից է։ Նկատի ունեմ իշխանությունների որոշումների արդյունքում ու ադրբեջանական կողմը միջազգային կառույցներին, նաև մեր գործընկերներին, առաջին հերթին Ռուսաստանին ապացուցում է, որ հայկական կողմը կրակում է բանակցող կողմի վրա, իսկ դա փաստ է ու որևէ մեկը չի կարող դահերքել ու հակառակն ապացուցել անկախ պաշտոնից։ Ադրբեջանական կողմը, հաշվի առնելով այս իրավիճակը, կտրում է անմիջական կապը երկու պետությունների ղեկավարների միջև, որը գոյություն ուներ, որի մասին 2018 թվականին Փաշինյան Նիկոլը հպարտորեն էր ասում՝ «կա թեժգից»։ Բարամովը երեք հայտարարեց, որ այդ անմիջական կապն այլևս չի գործում, ինչն իրենք կհիմնավորեն նրանով, որ հայկական կողմը կրակում է բանակցելու եկած մարդու վրա, հետևաբար նման երկրի իշխանության հետ ինչ բանակցես։ Այս ամենից խուսափելու համար Հայաստանի իշխանությունը մեկ ելք ուներ՝ ցույց տալ, որ միջադեպը պատահականության հետևանք է, այլ ոչ թե նախապես պլանավորած ու որ անաչառ քննությամբ կպարզվի ողջ եղելությունը, բայց նրանք լրիվ հակառակն են անում։ Իշխանական մամուլը, անվտանգության խորհրդի քարտուղարը հայտարարեցին, թե ադրբեջանցիներն են սադրել, դրա համար էլ Բայրամովն ասաց, որ այդ կապը խզվում է։ Այսինքն անվտանգային առումով Հայաստանը բոբիկ վիճակում է։ Անվտանգային առումով մենք լրիվ մերկ վիճակում ենք ու դրա համար պատերազմի հավանականությունը շատ մեծ է։ Այս պատճառով է, որ Ռուսաստանն ու ՀԱՊԿ-ը պարբերաբար վերջին 15 օրն անընդհատ հայտարարում են. «Մեր խաղապահները, մեր դիտորդները, զենք, զինամթերք և այլն գան այստեղ», իսկ Փաշինյանն ասում է՝ «Ոչ». Ո՞ւմ է ձեռք տալիս այստեղ իրավիճակը սրել ու լայնածավալ ռազմական գործողություններ լինեն. Մեծ Բրիտանիա, ԱՄՆ, որը Ռուսաստանի համար երկրորդ ճակատ կբացի, երկրորդ խնդիրներ կստեղծի Իրանի համար։